Անդադարնալ ամերիկյան կինոարտադրության ոսկե դարին եւ չհիշել մեր հայազգի կինոռեժիսոր Ռուբեն Մամուլյանին անհնար է։ Մամուլյանը միշտ հանդես էր գալիս նորարար մտածողությամբ, առաջարկելով նկարահանման նոր ձևեր ու տարբերակներ։ Մամուլյանը ծնվել է Թիֆլիսում, այնտեղ ուսանել Ստանիսլավսկու Վախթանգովի հետ, այնուհետև տեղափոխվել է ԱՄՆ, որտեղ դասավանդել է Իսթմանի անվան երաժշտական դպրոցում։ Իր կարիերայի ընթացքում Մամուլյանը նկարահանել է բազմաթիվ ֆիլմեր, սակայն հիշատակության արժանիներից մեկը «Ծափահարություններ» ֆիլմն էր, քանզիային ձայնով կինոնկարներից առաջինն էր։ Հայտնի Times պարբերականը անդրադառնալով Մամուլյանի լուսանկարներից մեկին, որում նա պատկերված է ամերիկացի հայտնի կինոռեժիսորների կողքին, ինչպես օրինակ Ալֆրեդ Հիչքոքի, նշում է. Մամուլյանը նման ռեժիսորների շարքում ունի իր ուրույն եւ անմիջելի տեղը, քիչ ավելի անջատ եւ քիչ ավելի առաջ։ Այսքանը։